ճակած ապսե։ Դուք եփում եք դոլմա եւ չգիտեք ինչ ապսեով ծածկեք։ Ճակած ապսե։ Դուք պետք է տան անդամներին ճաշտակ, սակայն բոլոր ամանները կեղտոտ են։ Ճակած ապսե։ Դուք հարևանին տալիս եք միրգ, բայց ցանկանում եք, որ նա անպայման վերադարձնի ապսեն։ Ճակած ապսե։ Այնպես որ վերցրեք նորմալ ապսե, թրծրեք նրա եզրը եւ վայելեք կյանքը։ Ճակած ապսե։